Ես ամբողջովին փոխանցեցի ինձ երկու տարի առաջ, երևի կարծեմ 2 տարի առաջ, անմիջապես ընտրություններից հետո, դες այնպիսի կերպով որ բոլորը հետո շփվում, ունեմ մարդկային բոլոր հարաբերությունները, անկախ նրանից քաղաքական բարոյական մարդիկ որ ձևավորվել են հարաբերությունում երջերդ հասարակություն, այդտեղ ուրեմն կարծում եմ որ այդ կարծիք չկա։ Ինչ տեղի ունեցավ այդ ներքևի շերտը ուղղակի սկսեց աճեց եւ պայթեց հարաբերությունը, որտեղ դա մի օր տեղի էր ունենալու։ Էնպես չէ, որ ասենք ամեն ինչ անսխալ բան էս կողմենքով գնում է։ Ես կարծում եմ, որ էս պրոցեսները ինչ որ կատարվեց հարաբերությունում, դա առանձնություն է, որովհետեւ իսկապես ամեն մեկին փոքրից տեղական ինքնակառավարման մարմիններից միջև բերել այնպիսի մետաստազ է ձևավորված, որ անհնար է, անհնար չի զարգանում երկիրը, բայց ներողություն, բայց դա չի նշանակում, որ այնտեղ լրիվ ամեն ինչ ասենք վատներ, զիբիլեր ես կողմենքով։ Ես նաև ուզում եմ մեր Հարգարժան 32 կարծիքը կիսեմ, որ գիտեք ինչ կա, երեխան հենց այստեղ իմ ասածը ուզում եմ մեջ վերեն, որ այս անցումային շրջանում, այո, միայն նոր կադրեր ասելով ոչ մի լավ բանի չեն ասել։ Այսօր են մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր որ կարող են դեռ պետ գալ այս պետությանը, չպիտի լուսացքից դուրս գան։ Ինչ վերաբերում է պարոն Փաշինյանին, ժողովուրդը իրան ընդունում է, ես գնում եմ լեռնային շրջանները մեր ֆրումերը որտեղ, մարդիկ իր մեջ տեսնում են ասել քրիչ կերպարը, ինչու, որովհետև նրա մեջ, որտեղ ենքան էին ասենք արատավորել, չէ, նույն են ասենք գյուղապետ լինի, թե ասենք շրջանային ասենք մարզային ինչ-որ իշխանություն, մարսպետ ես կողմեկով, որ շորտը բույսը կործրել, հիմա լավ բանը տեղ ունեցել։ Հիմա ես չեմ առաջանց հիմա էլ ապակալողների ձեր ասաց, գնացը ԿՊ-ին են օգնում։ Հիմա, հա, այդ ունում է, ուրիշ թեմա է։ Բայց ինչի է Նիկոլեն դրել մարսպետը ապականել է, որի պատճառով մեր ժողովը սա։ Բայց որ պիտի երիտասարդ դնցվեր, թարմացվեր, մաքուր անցյալով մարդկանց բերել ասենք կառավարություն կապան, դա իսկապես առայություն է, դա բոլորից է։ Բայց ինչ եմ առաջարկում, այսպես արդեն դեռ խորհրդարանական ընտրությունները առաջանում են, այ երբ որ կընդրվեք տասնած բոլորս ընտրվենք, հատկապես դուք, այն ժամանակ արդեն դուք ունենաք քաղաքական ամբիոն միասին ասենք այդ դեպատները կամ ասենք մատնանշել այն բոլոր թերությունները, որոնք բաց կունեն։ Ես համարում եմ ես հատվածը ուղղակի անցողից, ասես ես կարծում եմ դժվար իմ համար է լինելու, որտեղ Նիկոլ Փաշինյանը սա քրեա օլիգարխիկ կլաններին, թաղային հեղինակիցներին անելու է ինտերնետ։ Ինքը բոլորի դա սիրող հանգարել է, որ հանկարծ այս տղին չգա խորտանը։ Գիտեք ինչ, ես ասեղով տղա եմ ընդնելու խորտանը, ինքը փուչի կապ չեն ուստի, ես ծաղկելու եմ, ինքը փչելու ես ծաղկելու եմ, ինքը ինչ չի թող ես մինամ։ Ես չեմ ֆեյքը դիտեցի, որ ընդդեմ դու գնալու ես պատասխան տաս քո ճարացի համար։ Ես ոչ մի բան չունեմ պատասխան տալու, ես ոչ պետական պաշտպան, այո, ես ասելու եմ, ես գնալու եմ ասում, որ որ դու կարծես, բայց դու գնալու ես ուրիշի արած, բայց ես մի հատ բան ասեմ, բան ասեմ, դու մարդ ես, որը տարբերվում է շատ-շատներից, ինչո՞ւ դու բան ստեղծած մարդ ես, չէ՞, ինչու՞ աշխատատեր, հանդվեճարած, դու կետ մարդ ես, դու չեք կարա պրոստը տակ խոսել, ասեն դու Դավիթ Սանասարյանը չեք, որ ասում ա ես 36 տարեկան եմ, բայց իմ աչքին 1 դրամ փող չկա, ու դրանով է պարտանում, որ կառավարտից գետին եմ մտնես, այդ տղա դու պետք ա 36 տարեկանում արդեն տուն ասարկած լինես, ծառը ընկածնես, փող ունենաս, աշխատային ունենայի, ոչ մի բան չեն արել, մենք աշխատած տղեկին եկել են, ասում են, «Բա դուք ո՞նց եք հարստացել»։ Արա մեկը միտե սխալվելով, մի բան այսպես չանելով այնպես հարստացել են, բայց դուք ոչ մի բան չանելով եկել եք այսօր ասում եք, «Բա գիտեք, այդ տղե, դուք որ ձեր համար չեք ստեղծել, ո՞նց եք պետության համար ստեղծել»։ Դրա համար Աբիշնիկի տրամաբանությամբ տենում են, ով մի բան ստեղծելա, դնում են գլխի մի բան սարքեն, դա ի՞նչ են կառուցում երկիրը։ Մարդը պետք է մի բան իսկապես ցավում է, որ դուք չեք ասելու փոքր։ Դուք ցավացեք ձեր ժողովրդի համար, ասեմ ինչ, որ դա ի՞նչ նման պատգամավորը օգնի հասարակությանը, որ Նիկոլ իրաց չկարանա շարունակի խաղալ։ Ես վստահ եմ, որ դուք ձեր գործն եք։ Պարոն Հարությունյան, ասացեք այս